Անխա չտրն, դե ավարտեք ելույթը։ Դե ակնհայտ է, էլի, որ ուզում եք ամեն ինչ անեք, որ Հայաստանին ներքաշեք պատերազմի մեջ, խաղապահներին բերեք, հետո գաք ասեք նախկին իշխանությունները դե այնպես վիճակ կստեղծեցին, որ հիմա ուզած չուզած մենք մենակով մեր անվտանգությունը չենք կարողանալ ու ապահովենք։ Ստեղծեք մի իրավիճակ, որտեղ որ կարողանաք Հայաստանի Հանրապետությունում իշխանափոխություն իրականացնել։ Ընդհանրապես իշխանափոխություն իրականացնելու համար կարծում եմ որոշ մարդիկ պատրաստ են հոգիները վաճառել, որոշներն էլ արդեն վաճառել են, և ոչ միայն հոգիները, այլ նաև ինչ որ հնարավոր է վաճառել։ Եվ զարմանում եմ, որ մտածում եք, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը սեպտեմբերի 27-ից տեղի ունեցած դեպքերից հետո չի հասկացել ու չի հասկանում ինչա տեղի ունենում, թե որ ուժերն են ուղղորդվում, ինչի համար են ուղղորդում։ Նպատակը Հայաստանի Հանրապետություն չունենալն է, կամ ունենալ մի հատ միավոր որևիցե կազմի մեջ, ասենք Ռուսաստան, Բելարուս կազմի մեջ, որը որ կունենա հպատակ իշխանություն, ոնց որ 30 տարի եղել է, որ զանգում էին, սպասում էին, տենային շնորհավորելու է, թե չի շնորհավորելու, որ ընտրությունները կեղծում էին, որտեղ գիտեին, որ հեսա մեկա իրան շնորհավորելու են, իրանք էլ հավերժ մնալու էին իշխանությունների, որ բանակը թալանում էին, վեր են կենում, գնում են հիմա, բանակը որ թալանում էիք, որ գալիս էիք են մարդկանց հետ, ովքեր ուազներով մարդկանց ուտելիքները, զինվորների ուտելիքները կանսերվեքը գողանում էին, հետ մարդկանց կողքը նստում, հետները քեֆեր էիք անում, հետները ընտրություններ էիք կեղծում, հետները բանակից մարդ էիք ազատում, փոխնախարար էիք նշանակում դաշնակցական, բայց ամեն ինչը որ անում էիք, չէիք մտածում, որ քարեր նետելու ժամանակից հետո գալու է քարեր նետել հավաքելու ժամանակը, այդ քարեր նետելու քարեր հավաքելու ժամանակն էլ մեր սերունդի վրա անգավ, նենց չի, որ մենք դրա համար երջանիկ ենք, նենց չի, որ մենք դա էինք ուզում։ Եկաք արեցիք ժողովուրդն էլ դա հասկանում է, այս ուրել երևի, չգիտեմ արդեն որերորդ անգամ այս ամեն ինչ ասում եմ, մենակ մի բան կարամ ասեմ, չի ստացվելու էդի, չենք թողնելու, ես անձամբ, այս մարդիկ ստեղ նստած, մենք չենք թողնելու, որ Հայաստան իր անկախությունը կորցնի, Հայաստանը ունի, ունենալու է իր հստակ սահմանները, Հայաստանը լինելու է հավերժ, Հայաստանի ժողովրդը ընտրությունը կատարելու, Հայաստանի ժողովուրդն է անտրելու, թե որ իշխանությունը, դու չէ Արթուր Խաչատրյան, Վինի Պուխը չէ, Քոչարյան Ռոբերտը չէ, Սերժը չէ, այն մնացածը չէ, Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է ընտրություն կատարելու, կընտրի ուրիշ մարդու, կգա ուրիշ մարդ կղեկավարի, հետո չի ուզենա, այդ ուրիշ մարդուն կպոխի, այդ մենք ենք բերել, որ դուք այսօր ստեղ եք հայտնվել, արտահերտ ընտրություններից եք խոսում, դուք սնանք եք, մեր չկատարած բաներից եք խոսում, դուք սնանք եք, ոչ ասելիք ունեք, ոչ դեմք ունեք, դուք դեմք չունեք, որով կարող եք հանդես գալ, իրար մեջ խոսում եք, ասում եք, դե լավ, դու մի երևա, քեզ չեն սիրում, այս անգամ դու մի արա, արի պարկեշտ մեկին գտնենք, բերենք, և այդ պարկեշտ մարդու միջոցով հանդես գամ, ընդունում եք, որ դուք պարկեշտ չեք, ընդունում եք, որ դուք չկաք, թե որպես քաղաքական գործիչ, թե որպես ՀՀ քաղաքացի, սնանք եք, եկել եք արտահերտ ընտրություններից եք խոսում, այդքան մանդատները դրեք, դուք կարաք մանդատ դնեք, իրար մեջ պաշտոնի համար այնքան կգզրտվեք, բանա, աղմուկը, բան, միջև ես իմ ուր կհասնի, մանդատ դրեք, արտահերտ ընտրությունների, կարանք 10 ամիսը մեկ տանենք ձեզ արտահերտ ընտրությունների, հաղթենք բերենք, ուղղակի ես ժողովրդից մենք պարտավորություն ենք ստանձնել, խաչ ենք վերսե, տանում ենք, առաքելություն ունենք, չէ մի չէ, դաշնակցականները, որ չեն գալիս դաշնակցականները տենց բաներ խոսում, որ չեն գալիս, միա ձեր անցած պատմությունը նայեք, էլի, միա ձեր առատները նայեք, եկել են Արծիկ Մինասյանը եկել աստեղ ասում է, գժվելու բան է, եկել ասում է, եկեղեցին, որը կանգնած է քաղաքական պրոցեսի ակունքներում, ծնդվելու բան է, եկեղեցին, ոնց պետք է կանգնածելի քաղաքական պրոցեսների ակունքներում, գնացեք կուսակցություն գրանցեք, դոգի կուսակցությունը կա, թե մի հատ ձեր կուսակցությունը լինի, իրար հետ մրցեք հաջորդ ընտրություններին, Աստված մի արած ցե, հանկարծ չմտածեք, որ ես որևիցե բան ունեմ մեր հավատքի, մեր առաքելական եկեղեցու դեմ, ոչ, ես հայ առաքելական եկեղեցու հետևորդ եմ, և հայ առաքելական եկեղեցին լի է պարկեշտ մարդկանցով, աստծոհավատ մարդկանցով, բայց այն ինչ որ դուք անում եք, արա գնում եք, մտնում ես եկեղեցի, մի վեդրո ջուր են լցնում, մոմի տակ, որ հանկարծակի այդ մոմի ես քանը մնա, որ հալածնեն նորից մոմ սարքեն, վաճառեն, տնտեսական հիմնարկա դարել,
տնտեսական հիմնարկա, մեծ գերշահույթ հետապնդող, բան, գիտեք մոմի շահույթը ինչքանա, ասենք 100-ապատիկ շահույթով, եկել են մենք հիմա, լավ էլի, մարդկանց ժողովրդին գժիտեղ մի դրեք, էշիտեղ մի դրեք, էլի, մարդիկ ենքան խելացի, ամեն ինչ տեղյակ են, հույզերի վրա էլ խաղացիկ, երաբլուրի հույզի վրա էլ խաղացիկ, դրանց հույս չկա, ատելության Գեղամ ջան, Նազարյան ջան, ես մեծագույն հարգանք ունեմ քո առաջ, անկեղծ, որպես մարդ քեզ շատ եմ հարգում, բայց որ ասում ես ատելության խոսքի մասին, դուք ձեր կողքինների ասասները տեսել եք, Գեղամ Մանուկյան վերջի հայհոյանքներն է գրում, Իշխանը Սաղաթելյան վերջի հայհոյանքներն է հարցազրույցի ժամանակ տալիս, Քոչարյան Լևոնի օգնականը լրագրողա ծեցում, է գիտես ես չեմ ուզում լրագրող ծեցեմ, ես դրա իրավունքը չունեմ, ես դրա մասին մտածելու իրավունք չունեմ նույնիսկ, չի կարելի տենց բան անել, դա արգելված է, դա մշակույթ է, դա բարքեր է, որոնք անցյալում են, չի կարելի մարդ ծեցել, չի կարելի մարդկանց գործից ազատել իրանց բաների պատճառով, գնա մի հատ իրանց ասա այդ ամեն ինչը, իրանք այդ բարքերով եղել են, այդ բարքերով մնացել են, կամ արդյոք Մինասյանը ասում հող եք հանձնում, հիմա արի մի ասա, եկել գնացել այդ տարածքների հետ կապված, սկզբից մցրել եք Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բանի մեջ, հետո դուք, դաշնակցականերով գնացեք քվեարկել, հանել եք, քվեարկությունները կա, եկել են դոշ են ծեցում, ով է Հայաստանի Հանրապետության տարածքից հող հանձնում, ով, դուք եք հանձնում, որևից է, որ հանձնեինք այսքան կռիվ չէր լինի, էլի, որ հանձներ այսքանի մեջով չէինք անցնի, էլի, կտոր-կտոր փորձում ենք Հայաստանի Հանրապետությունը աշխարհի քարտեզի վրա ամրապնդել որպես անկախ պետություն, ասում եմ, ճանաչել ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, այո, որտեվ այդ տարածքային ամբողջականությունը մեր տարածքային ամբողջականության հետապող կապված, որտեվ որ դու ասում ես էս է եղբայր քոնը, ավելի հավե բան չունենաս, ավելի հույսեր չունենաս, էս է քոնը, դրանով դու ֆիքսում ես քո տարածքային ամբողջականությունը, ասում ես էս քոննա, էս իմնա, երբ որ մենք Տավուշում սահմանազատում ենք անում, ասում ենք էս քոննա, որտեվ դաշնակցությունն էլ է քվեարկել դրա համար, Սերժենքել են քվեարկել դրա համար, ասում ենք էս քոննա, բոլորը գիտեն, դա ապրող գյուղացին է գիտի, որ էնի քոննա, էսի իմնա, այո, համաձայնվում, ֆիքսում ես, ինչ ա ձեր ուզածը, չեք խափելու ժողովրդին, չեք խափելու մեզ, ներողություն եմ խնդրում, տիկին դատախազ գրելուց քաղաքական ստացվեց, անդրադարձ չկատարեցի, մի անդրադարձ ունեմ, ընդհանրապես ինչի Վինիպուխը եւ իրա փուչիկները միջև հիմա բանտում չեն, բայց վստահ եմ, որ դա էլ է ժամանակի հարց, որտեղ այդ Վինիպուխները, այդ կաշառակերները, այդ թռած, արա երկխաղացի, նստում էին, գալիս էին, նստում էին ազգային ժողովում, քեսից շատը երկխաղացի, Ռուսաստանի քաղաքացի, որը ի՞նչ հայրենասեր եք դուք, արա, այդ էր ձեր հայրենասիրությունը, հիմա էլ մեկն էլ Կանադայի քաղաքացի է, էս ի՞նչ է, Հայաստանի Հանրապետության քաղաքացում բան չունենք առաջարկելու, դուք սնանք եք, եթե ասում եմ արտահերտ ընտրություն եք ուզում, հարց չկա, դրեք մանդատները, դենամ կարում եք մանդատ դնեք, դուք ձեր պարտավորությունները ձեր ընտրողների առաջ կատարել եք, ատելության խոսքից եք խոսում, հլա ձեր խոսքին հետևեք, ինչ ասեմ, շնորհակալություն։